Եթե ուզում եք ձեր խոսքը ազդեցիկ լինի, ուրեմն կիրառեք այս 5 գաղտնիքը։ Առաջինը՝ կարծիք գրելիս տարբերվիր նրանից, ում մասին կարծիք ես գրում։ Կարող ես բացասական մարդու մասին կարծիք գրել, բայց քո բառապաշարը չպետք է լինի նույնը, ինչ նրանը, ում մասին գրում ես։ Երկրորդ՝ կարծիք ասա երևույթի մասին, ոչ թե անհատի։ Անհատի մասին ասված կարծիքը սլաքներն ուղղում է անձի վրա և սկսվում է վեճ։ Հարցերը մնում են չլուծված ամեն դեպքում։ Երրորդ՝ ամենափոքր խնդիրն անգամ խորքային արմատներ և լուծումներ ունի։ Փորձիր խոսել խորքային հարցերից, իսկ մակերեսորեն կարծիք բոլորն էլ կարող են արտահայտել։ Չորրորդ՝ կարծիք ասա այն միջավայրում, որտեղ քո խոսքը գոնե փոքր-ինչ լսելի է։ Հակառակ դեպքում խոսքդ կկորցնի արժեքը, արժեզրկելով նաև քեզ։ Հինգերորդ՝ ասա այն, ինչում վստահ ես։ Խոսիր այն թեմայից, որում մասնագետ ես կամ գուցե փաստեր ունես, կամ էլ ճանաչում ես մարդկանց, ովքեր մասնագետ են ու փաստեր ունեն։ Եվ բոնուս՝ ցանկացած խնդրի մասին բարձրաձայնելիս խոսքիդ մեջ ելք տուր։ Թեման ավարտիր լուծման առաջարկներով, այլապես խոսքդ կլինի սովորական տրտունջ ու բամբասանք։